Կան մարդիկ, որոնք շարունակում են ապրել անգամ մահից հետո, ինչպես տապալվելուց հետո հողին թիկնած ապրող կաղնին։ Բացման խոսքում կազմակերպիչ Ապրես Զոհրաբյանն այսպես բնութագրեց արվեստագետ, գիտնական, արվեստաբան Ալեքսանդր Մանուչարյանին։ Նա երկար տարիներ աշխատել է հնագիտության ինստիտուտում որպես վիմագրագետ։ Ասում էին, Հայաստանում չկար քարու ժառապատկեր, որ Մանուչարյանին ծանոթ չլինի։ Մի քանի տասնյակ գիտական հոդվածների և մենագրությունների հեղինակ էր, նաև նկարում էր, 90-ամյակի կապակցությամբ ցուցադրվեցին թեմատիկ գործեր, տարբեր տարիների ինքնանկարներ, գծանկարներ ու բնանկարներ։ Այս երկու մատիտանկարներում Պերմի հեռավոր կալանավայրի մասին հիշեցնող միայնակ ծառն է։ Ամենից շատ տպավորվել ամեջս իրանց ձմեռները, որ մեկ-մեկ ինքը պատում էր, ասում էր, չէ 60 աստիճան ծուրտ ալինում, երևի սովետական միության ամենաաղքատ ընտանիքն էինք, որտեղ ոչ մի եկամուտի աղբյուր չկար։ Պապահենկերներ Էդմոնդ Ավետյանը, Կամսարական Կաստանդինը, Վազգեն Հովսեփյանը, իրանք իրանց աշխատավարձի մի մասը գալիս էին թողնում էին։ Մենք այդ ժամանակ հասկացանք, որ մեր հայրը հերոս է։ Հպարտությամբ լցվեցինք։ Այսպես կոչված այլախոհ հայ մտավորականների պես Ալեքսանդր Մանուչարյանը մի քանի տարի անցկացրել է Բանտում և Աքսորում հակախորհրդային քարոշչության համար։ Վերադառնալով դասավանդել է Երևանյան տարբեր բուհերում՝ գեղարվեստաթատերական, պոլիտեխնիկական և մանկավարժական ինստիտուտներում։ Դասախոսին այսօր էլ հիշում են իր տպավորիչ դասախոսություններով։ Արվեստի պատմության դասերին հին աշխարհի լեգենդներն էր պատմում, անցած քաղաքագրությունների մասին խոսում այնպես, կարծես դրանց վկան էր եղել։ Ցածրահասակ, ծայրահեղ, համեստ հին արևելքի ճգնավորի նմանող արվեստաբանին Ալեքսանդրի փոխարեն Սանդո էին ասում։ Արվեստաբան Արաաթայանը Սանդոյի մասին լսել էր դեռ գեղարվեստի ինստիտուտում նրա ուսանողը դառնալուց առաջ։ Նրա դասերը սոսկ արվեստաբանի վերլուծություններ չէին։ Զարմանալի հոգևոր ներկայություն կար նրա դասախոսություններում։ Նրա դասախոսությունները շատ կենթանի էին ու ամենակենթանի կերպով էին հաղորդում հին դարաշրջանների հոգևոր մշակույթը։ Նա խորապես զգում էր հին աշխարհի վեհությունը, իմաստությունը և այն ամենի իրական լինելը, ինչի մասին խոսում էր։ Այլախոհությունը խորհրդային Հայաստանում ծավալուն ուսումնասիրության հեղինակ Վարդան Հարությունյանը 80 թվականին նույնպես սերփակալվել ու դատապարտվել է։ Հետո բանտային էտապների ճանապարհներին հանդիպել կալանավոր Ալեքսանդր Մանուչարյանին։ Երիտասարդ քաղբանտարկյանների համար տպավորիչ է եղել, թե գիտնականը ինչ պատվով էր կրում իր գաղափարների համար ստացած պատիժը։ Կանգատվելու փոխարեն անդադար անհանգստանում էր ձեռագրերի ու անավարտ երազանքի մասին։ Ձեռագրերը արգրավել էին, տարել էին պակ, նրանք հետ վերցնելու հնարավորություն չկար, հույս, որ ազատ կարծակվի կվերադառնա տուն և գիտական գործնեությամբ կզբաղվի, նույնպես չկար։ Այս իմաստով և Ալեքսանդր Մանուչարյանը, և այլ գիտնականներ իհարկե տուժել են, որովհետև նրանք կարող էին, ասենք Էդմոնդ Ավետյանը ինչ էր կարող էր թողնել, հա՞, լեզվաբանության բնագավառում, օրինակ, կամ նույն Պապայանը բանասիրության մեջ։ Քաղբանտարկյալ մտավորականները երբեք չեն հավատացել խորհրդային միության լուսավոր ապագային այլախոհ մտավորականների, Ալեքսանդր Մանուչարյանի, Էդմոն Ավետյանի, Ռաֆայել Պապայանի և մյուսների անձնական զոհաբերումը իրականում փրկեց մնացածին, համոզված է Վարդան Հարությունյանը։ Այսօր մենք ունենք անկախ Հայաստան, և այդ անկախ Հայաստանը կանգնած է այն հյունասուներից կամ այն քարերից մեկի վրա, որը դրել է հենց Ալեքսանդր Մանուչարյանը և նրա ընկեր մյուս այլախոհները։ 2015-ի նախաշեմին լույս տեսավ Ալեքսանդր Մանուչարյանի համաշխարհային կերպարվեստի պատմություն 8-հատորյա աշխատության 2-րդ հատորը։ 8-հատորյակից առաջինը տպագրվել էր 15 տարի առաջ, 1999-ին, հեղինակի կենդանության օրոք։ Գիրքն առաջին փորձն է հայ ընթերցողին հնարավորինս ամբողջականորեն ներկայացնելու հին աշխարհի մշակույթի պատմության այս կարևոր հատվածը։ 8-հատորյակը համաշխարհային կերպարվեստի պատմության առաջին հայալեզու ամբողջական անդրադարձն էր լինելու։ Աշխատության առաջին հատորի համար Ալեքսանդր Մանուչարյանին շնորվել է արվեստագիտության դոկտորի աստիճան։ Հերմինե Հակոբյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։